Հետաքրքիր է, հենց այս դրվագն է կարևոր դեր խաղում, որ նա երկրորդ անգամ արժանանա հերոսի կոչման։ Նա ոչ թե թողնում է, որ ինքնաբերաբար խոցվի իր օդանավը կամ ինքը օդանավից փորձի դուրս գալ, այլ միտումնավոր տանում է օդանավը ռազմանավերից մեկի վրա խոցման, այսինքն նաև անգամ այդ իրավիճակում նա մտածում է հակառակորդ կողմի, թշնամական կողմի համար, այո, կորուստ պատճառել և հաջողությամբ իրականացնում է գործողությունը, ցավոք, սեփական կյանքի գնով, և այդ գործողությունից ընդամենը մոտ 3 ամիս անց, 3 ամիս էլ դեռ չէր անցել, մարտի 6-ին արդեն Խորհրդային Միության, փաստորեն Գերագույն խորհրդի նախագահության որոշմամբ երկրորդ անգամ է արժանանում հերոսի կոչման և Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։